Աղջիկներ ջան, ողջույն։ Ձեզ հետ ձեր սիրելի խորհրդատուն է իր սիրունագույն պատվերով։ Այս անգամ պատվերներիս մեջ շատ են, ինչպես նկատում եք, նորույթները, որոնց մասին խոսելու ենք, միասին փորձարկելու ենք եւ մեծ մասին ինչ որ վերցրել եմ հատկապես նորույթները, օգտվել եմ կտրոններից։ Ի դեպ դուք էլ եթե նախորդ կատալոգում արել եք պատվերներ, հիշում եք, որ յուրաքանչյուր 3000 դրամի դիմաց ստացել եք մեկ կտրոն։ Այդ կտրոնները ակտիվացնելու եւ օգտագործելու ժամանակն է։ Իսկ նոյեմբերի 17-ին թե 19-ին, օրը չեմ հիշում հստակ, լինելու է նաեւ խաղարկություն, այնպես որ արագ վազեք ակտիվացնելու, եթե իմ աղջիկներից եք, ակտիվացման ձևը չաթում արդեն տեղադրված է շատ վաղուց, արագացրեք, ակտիվացրեք եւ ինչն ամենակարևորն է, օգտագործեք։ Օգտագործեք խելացի, վերցրեք լավ թանկանոց բաներ։ Եկեք սկսենք այս նասկիներից։ Ամանոր չէ, բայց ամանորյա թեմաներով է։ Այսպես որոշեցի երկու հատ աղջիկների համար վերցնել։ Մի խոսքով հաստ, բաղադրությունը կարծեմ թե ինչ որտեղ կա գրված շերստինը է։ Բամբակից են, բրդից են, չգիտեմ, բուրդ բամբակ։ Սա այսպես, որպեսզի աղջիկները տաքուկ հագնեն։ Այս էլ ինձ համար են վերցրել։ Երկու զույգ էր մեջ պարունակում, 826, 176, անկեղծ չեմ հիշում որտեղից եմ նայել, սպառավաճառքից թե ուղղակի, ուղղակի գինը լավն էր, կարիքը կար, այսպես վերցրեցի։ Նրանք բավականին որակյալ են։ Երկու գույնով է գալիս, շատ վատ է, որ կանացի նասկիները վերջանում են 40-ով, էս էլ չէ, կարծեմ թե 40-ն է, 41-ով, ամեն դեպքում կփորձեմ, եթե ինձ լավ չլինի, ես սիրում եմ, որ նասկիները ավելի ազատ են նստում ոտքերին, եթե լավ չնստի, կտամ աղջիկներին, ոչինչ, հոգ չի։ Եվ այստեղ, քանի որ կոլգոտկայի սեզոնն է, որոշեցի ինձ համար վերցնել այս տարբերակը մոդելավորող։ Որակի մասին ինձ թվում է, բոլորդ էլ գիտեք, որ մեր կոլգոտկաները շատ-շատ որակով են, այնպես չէ որ կոլգոտկա չունեի, պարզապես որոշեցի թարմացնել, վերցնել եւս մեկը այդ մոդելավորողից։ Անկեղծ ասած, անցյալ տարի 40 դենն է, իտալական ինչ-որ շարք ունենք, այնտեղից էի վերցրել, այս տարի չեմ նկատել, կա դա թե չկա, բայց էս էլ 40 դեն է, հա, հագիր որ ծակվի, գիտեք չէ, ով չի փորձել, իմացեք, շատ որակյալ է, տեսեք, այս հատվածները գեղեցիկ առանձնացված, այստեղ կարող է չերևա կամերայով, քանի որ գույնը շատ միագույն է, բայց այս հատվածները, թաթի հատվածները առանձնացված են, եւ այս հատվածը ունի նաեւ մոդելավորող հատկություն, այսինքն ինքը այստեղ իհարկե տարածությունը լավ թույլ չի տալիս ձեզ ցույց տալ, բայց ձգող հատկություն ունի։ Տուն է թող լինի շարքից, որպեսզի չնեղվենք, թե չէ կոլգոտկաներ ունեմ, այնքան չեն մաշվում, մի խոսքով, բայց ցանկություն կա նորը վերցնելու, ստիպված դեն եմ նետում կամ նվիրում եմ, եթե ինչ-որ մեկը կարիք ունի։ Մի խոսքով, էս էլ էսպես, արտիկուլն ասեցի, չեմ հիշում երեխեք, ասեցի արտիկուլ, արտիկուլը նայեք, ի դեպ երեխեք, կոլգոտկաները պատվիրելիս այնտեղ գոյություն ունի հատուկ աղյուսակ, հա, այս աղյուսակը այստեղ էլ կտեղադրեմ, պետք է նայեք ձեր քաշը, պետք է նայեք ձեր հասակը, որպեսզի վերցնեք ավելի ձեր չափին համապատասխան, հա, ինչպես է կոչվում, պիլկա պեդիկյուրն է, պիլկա երկկողմանի, ասեմ, որ նախորդը վերցրել էի, ուզում էի հիշել, երեկ ամբողջ օր ուզում էի հիշել, բայց այդ չհիշեցի, բայց հաստատ 2 տարուց ավել, 2 տարուց ավել կլինի, ինչ վերցրել էի նախորդը, էլի մեր ընկերությունից, շատ լավն է, շատ որակով է, այնպես չի, որ դեռ չեմ օգտագործում, բայց ասեցի թարմացնեմ, տեսեք, սա փայտից է, հատվածը փայտ է, նախորդ տարբերակը պլաստմասից էր, երկու կողմանի է, ավելի բարակ եւ ավելի հաստ տարբերակով։ Եկեք արտիկուլն ասեմ, ում կհետաքրքրի, նայեք, 910 518 արտիկուլը, էս էլ էսպես, հիշում եք, չէ, որ կուպոններ ունեն, կուպոնները ակտիվացնելիս տալիս է ոչ միայն զեղչեր, այլ նաև հաճելի նվերներ։ Իմ հաճելի նվերն էր այս կտորե դիմակը, այնտեղ իհարկե առաջարկեց, ես ընտրեցի այս մեկը, սա կարծեմ թե նորույթ է, կամ էլ այնքան էլ նորույթ չի, ուղղակի ես չեմ նկատել, 122 02 է, այսպես, ստացել եմ 10 դրամով, կուպոններով։ Այստեղ ինչ ունենք, այստեղ ունենք այսպիսի ումո շարքի 3 պլյուս մանկական գել մարմնի եւ ինտիմ հիգիենայի համար, արտիկուլը եկեք ասեմ, ում կհետաքրքրի, 3266 արտիկուլով, այսպիսի գել կաթնաթթուներով, որը հաճախ եք տեսնում իմ գնումների մեջ 2033 կոդով, ի դեպ շարքը ունի տարբեր տեսակներ, անպայման նայեք, ծանոթացեք շարքին, շատ լավն է, խորհուրդ եմ տալիս։ Բոնուս գնումների համար առաջարկում է IDEO-ի այսպիսի գնդիկավոր հոտազերծիչներ, սա վերցրել եմ ամուսնուս համար, քանի որ իրեն արդեն սպառվել էր 2647 է կոդում, կհետաքրքրի, եղեք ուշադիր բոնուս գնումներին։ Այս տուշը ստացել եմ նվեր Faberlic Drive-ի խաղարկության ժամանակ, ի դեպ բոլոր Drive-ի խաղարկությունները ստանում եմ նվերներ, երբեք չեմ ստուգում, չեմ նայում խաղարկությունը, որովհետև եթե նվեր է շահում, ինքը ավտոմատ կաբինետում ավելացնում է։ Այս շարքը սիրում եմ, ունեմ իրենից մի քանի պրոդուկտներ, որոնց մասին խոսել եմ, ինձ թվում մեկը հիշեք։ Այս էլ ուզում էի փորձել, ինչ ճիշտն է, ճիշտ է։ Երևի ընկերությունը լսեց, իհարկե այս նվերը չէի սպասում, ավելի մեծ նվերի էի սպասում, բայց ոչինչ, որ սա էլ կա, շնորհակալ ենք։ Տեսեք, ինչ հետաքրքիր խոզանակ ունի, երևում է թե չէ, ինչ որ, չգիտեմ, երկար կարճ բարակ, դեռ կփորձարկեմ կասեմ, ի դեպ իրա մեջ ինչ որ խնամող ինչ որ միջոց կար, զուտ դրա համար ինձ հետաքրքիր իրան օգտագործել։ Կօգտագործեմ դեռ կկիսենք, եկեք կարծիքումն ասեմ, ում կհետաքրքրի, կարող եք պատվիրել, ինքը պատվերի համար հասանելի է 56764։ Այս ձեռքի կրեմն էլ Մոկաչինոն, էլի բոնուս գնումների համար առաջարկում էր, այսպես տուն է թողնինի տարբերակով վերցրել եմ 1239 կոդը, կարծում եմ, որ հաճելի հոտ կլինի, դե այսպես պետք է լինում մեկ-մեկ նվերի համար, շատ հարմար տարբերակ է։ Սա նորույթ է, երբ նկատեցի, շտապեցի պատվիրել, բայց մի փոքր կասկած էր մեջս առաջացել, կապված նրա հետ, որ իր մեջ կա վարդ։ Վարդը, ովքեր որ ունեն սովետական մանկություն, կհիշեն, միշտ վարդի հոտը ասոցացնում ենք այդ վարդի յուղի հետ, որը ես ուղղակի տանել չեմ կարողանում, բայց արդեն որ երրորդ անգամ է համոզվում եմ, որ մեր պրոդուկտներում այդ փուֆիկ յուղի հոտը չի գալիս։ Ինձ համար փուֆիկ է, ով սիրում է, կներեք։ Մի խոսքով, վերցրեցի, իր մեջ ունի իլանկ, իլանկ եւ վարդ, կոնդիցիոներ, կոնցենտրատ լվացքի համար, 30 լվացքի համար նախատեսված, 500 միլ է, գիտեք, որ արտիկուլը 334, շատ հավանել եմ, ի դեպ մի անգամ արդեն օգտագործել եմ, շատ լավն է։ Այս ունի այսպիսի գլխիկ, 15 միլ է, ամեն միջին լվացքի համար, 5-ից 6 կիլոգրամի համար նախատեսված է օգտագործել այսքան։ Եթե լվացքը ավելի քիչ է, պետք է լցնել ավելի քիչ։ Հիշեք, որ մեր տնտեսական միջոցները բոլորը կոնցենտրացված են ու սովորական չափերով չեք կարող օգտագործել, այսինքն կարող եք օգտագործել, ուղղակի կկորցնեք։ Ինչու կորցնել, եթե կարելի է ավելի խելացի վարվել։ Նույնը նաև լվացքի փոշիների համար։ Լվացքի փոշիները գիտեք, որ կոնցենտրացված են ու շատ հաճախ լսում եմ բողոքներ, որ քիչ է, փոքր է, վերցնում ենք, արագ սպառվում է, եւ պատճառը գիտեմ ինչն է, քանի որ այդ սխալը ես էլ եմ արել, երբ նոր էի սկսել մեր տնտեսական միջոցներից օգտվել, թեև գիտեի, այնպես չի որ չգիտեի, որ իրենք կոնցենտրացված են, խտացված են, ասենք այսպիսի մեկ տուփը ինքը 800 գրամ է, բայց հավասարազոր է 3 կիլոգրամին, եւ մենք ունենք հատուկ չափիչ գթալներ, որով էլ հենց չափում ենք եւ որպեսզի ամեն ինչ լինի հստակ։ Մի լվացքի համար, սովորական միջին լվացքի համար մինչեւ 5 կիլոգրամ պահանջվում է 30-ից 40 գրամ, այսինքն մեկ գթալ չունեմ հիմա ձեռքիս տակ, բայց ովքեր գրանցված են, գիտեն, որ կա ինքը նաև հասանելի առանձին պատվերով։ Մի խոսքով, պետք է լցնել այսպիսի գթալ, բայց հին սովորությամբ, քանի որ մինչ այդ գնում ենք սովորական խանութի փոշիներ եւ կոնդիցիոներներ, իսկ դրանք հիմնականում գիտեք մեծ են, ու օգտագործելիս օգտագործում ենք շատ։ Հա, հին սովորությամբ, հին հիշողությամբ, այսպես ասած, սկսում ենք օգտագործել շատ ու հետո բողոքում ենք։ Ես ինքս այդ սխալն էլ եմ ասում, էլի արել եմ, քանի որ սկզբնական շրջանում դժվար է նախ հավատալ եւ հետո էլ մի քիչ ժամանակ է պետք, որպեսզի սովորես։ Երբ մի խոսքով մի քանի անգամ այսպես հին տարբերակով լիքը լցրեցի, սպառեցի, մի անգամ այնպես ստացեց, որ ձեռքով լվացի ու ես ձեռքով լվանալի ընթացքում այդ ժամանակ արդեն, ինչպես ասում են, գիտակցումը եկավ, որ իրոք արտադրողը ճիշտ էր ասում, 30 գրամով հնարավոր է 4-ից 5 կիլոգրամ լվանալ։ Ինչ ասել կուզեի ես երկար պատմությամբ, որ անպայման հետևեք, թե ինչ է ձեզ ասում արտադրողը եւ վարվեք այնպես, օգտագործեք այնքան, ինչքան որ խորհուրդ է տալիս արտադրողը։ Այդպես կխնայեք, որովհետեւ անիմաստ է ուղղակի, եթե նախատեսված է այսպիսի մի բաժակ, գցել մի քանիսը, դե բնականաբար շուտ կսպառվի եւ էֆեկտիվ չի լինի ձեր գնումի համար։ Լինել լվացքի փոշիներ, նախատեսված է կոնկրետ այս Greenly շարքը, որ սկսեցինք, եկեք շարունակենք Greenly-ով։ Ինքը, ինչպես տեսնում եք, փոխվել է տուփը, հին խորհրդատուներ կհիշեն, որ ինքը թղթե տուփի մեջ էր գալիս։ Հիմա տեսեք, Երկար ժամանակ չկար, հիմա նորից ամբողջ շարքն է վերաթողարկվել, շարքը ես շատ-շատ սիրում էի։ Ինքը ուզում եմ հիշել, նախ եկեք արտիկոլը 3891, ի դեպ ինքը նախատեսված է նաև ալերգիկների համար, նախորդ տարբերակի վրա գոյություն ուներ տարբերանշան, որոնք եվրոպական երկրներում են, չեմ հիշում որ երկրում ստանում էին այդ տարբերանշանը, բայց այժմ դե գիտեք, ընկերությունը ռուսական է, այդ իրավիճակի հետ քաղաքական կապված, եվրոպական երկրների հետ կապը խզվել է, բայց վերադարձել է այս Greenlee-ն նույն բաղադրությամբ, որը կարելի է եւ ալերգիկներին եւ ասթմատիկներին, նախորդ անգամ էլ եմ ասում հին տարբերակի վրա այդ տարբերանշանը կար, ճիշտ է, այս անգամ տարբերանշանը չկա, բայց զուտ այդ պատճառով, հա, այդ քաղաքական իրավիճակից ելնելով չկա լաբորատորիայի կնիքը, բայց բաղադրությունը մեզ վստահեցնում են, որ մնացել է նույնը, այնպես որ նկատի ունեցեք, որ ինքը լրիվ անվնաս է, տեսեք այստեղ 0%, այսինքն իր մեջ բացակայում են ֆոսֆատները, քլորը, ինչ որ կոնսերվանտներ կամ ներկանյութեր, եւ դրանով հանդերձ կարելի է վստահ ասել, որ կարելի է նաեւ լվանալ մանկական հագուստը 0+։ Մի խոսքով շատ լավ շարք է, անպայման փորձեք, եթե դեռ չեք փորձել ու եթե հատկապես ունեք ալերգիա, ասթմատիկ եք, անպայման նկատի ունեցեք։ Այստեղ ինչ մնաց։ Այստեղ այսպիսի օծանելիքն է Skydive, մեր վասմո էլեմենտը, եթե նկատել եք, ինքը համալրվել է նոր հոտով արդեն մի քանի կատալոգի, դեպ ես էլ եմ վերցրել ամուսնուս համար, շատ հավանում ենք, 3900, այս երկուսը պատվեր է։ Այսպես գիշերային եւ ցերեկային միջադիրները, որոնք անոյնային չիպով են, հիշում եք, որ իրանք շատ բարձր որակի են, անոյնային չիպերը ունեն հակասեպտիկ հատկություն, ինչպես նաև կլանում են վատ հոտերը։ Գիշերային տարբերակի մեջ 7 հատ է առկա, կոդը 11295, իսկ ցերեկային տարբերակի մեջ 10 հատ է, կոդը 11279։ Ինչ մնաց այստեղ։ Այստեղ նորույթներից Արոմիո շարքը, Արոմիոն, եթե հիշում եք, ինքը յուղեր էր, հա, շարքը յուղեր, դիֆուզորներ տան համար, համալրվել է գելերով, լոգանքի գելերով եւ մարմնի ու ձեռքերի համար նախատեսված կրեմներով։ Շատ հետաքրքիր հոտեր ունի, պարֆումացված են, ի դեպ պարֆումացված են նրանք, ովքեր որ սիրում են։ Ես չգիտես ինչու, դե բնականաբար հոտերին չես կարող կանխավ ծանոթանալ, ընտրեցի սև պղպեղը եւ երբ ստացա, ուզում եմ վերհիշել, շատ հավանեցի, շատ հավանեցի նաև այս փաթեթավորումը, քանի որ ինձ թվում է կհամաձայնեք, որ լոգարանում ևս բավականին հարմար է այս տարբերակով միջոցներ օգտագործելը։ Ասում եմ, ապրի մեր ընկերությունը, մնում է օգտագործեմ, տեսնենք ինչպես է աշխատում։ 20.04, 400 մլ։ Այնքան եմ հավանել, պատկերացրեք, դեռ չեմ օգտագործել, բայց մի քանի պատվեր արդեն պատմելով վերցրել եմ, հա, տեսեք, չէի էլ նայել իր բաղադրությունը, ինքը բավականին խիտ է, այսպես ձեզ երևում է թե չէ, չգիտեմ, համարյա թե թափանցիկ, չթափանցիկ չի, այստեղ մեջը նայեք, ահա, տեսեք, երևում է, բավականին խիտ է։ Դա շատ լավ է։ Ես մեր մեծ գելերը հենց դրա համար չէի վերցնում, իրանց կոնսիստենցիայի համար, որովհետև բավականին այսպես թուլիկ էին։ Ահա, այստեղ ինչ ունենք, վերցրել եմ այս շարքից անձեռոցիկ, ինչպես է կոչվում, թակարդ անձեռոցիկները, որոնք գիտեք, իմ արդեն սիրելին են, առանց իրենց չեմ պատկերացնում իմ լվացքը, 20 հատ է տուփը պարունակում, շատ հարմար է, ընդհանուր լվացքի մեջ ուղղակի ավելացնում եք, ինքը այն գույները, որը պիտի տայ շորերին, ինքը վերցնում է իր վրա հերոսաբար։ 3844 է կոդը, էլի խորհուրդ եմ տալիս, շատ լավն է։ Ինձ թվում է, արդեն պատկերացնում եք, որ այդքան շատ գնում եմ, ուրեմն լավն է։ Այսուր շարքից վերցրել է Օսյուլ։ Թու, կորեական է շարքը, տեսակ խառնեցի, Սույուն։ Այս ունիվերսալ միջոց է, ինքը լաքահան միջոց է, որը ամեն ինչի համար է։ Նախ շատ հարմար է, քանի որ ամեն ինչը մեկ տեղում, գլխիկն էլ շատ հարմար է, դեպ էլի օգտագործել էի, ամանը դեռ կար, ուրիշ բաների համար եմ օգտագործում, մեր գազի հեղուկներն եմ լցնում մեջը ջրով բացում, կարող եք դուք էլ նկատի ունենալ։ Մի խոսքով, ամեն ինչի համար է, եկեք նայենք, բայց ինչ որ բան ուներ, կարծեմ թե հակացուցում ուներ, ինքը նաև շորի վրա 332 արտիկուլում կհետաքրքրի, ինքը նաև շորի վրայից է հանում լաքաները, իրանով համարյա ամեն ինչ կարող եք մաքրել, այստեղ չեմ գտնում, կտեղադրեմ այստեղ միտեղ, բայց շատ լավ միջոց է, ես շատ հավանում եմ։ Այստեղ էլի տնտեսական միջոցներից սպիտակեցնող լվացքի միջոց, ինքը փոշի տարբերակով է, ավելացնում եմ ընդհանուր փոշու մեջ կամ կարելի է իրեն առանձին օգտագործել, շատ լավն է, ինքը այսպես մշտապես առկա է իմ գնումներում, սա հատուկ սպիտակի համար է, ունենք նաև իր ունիվերսալը 327 500 միլիգրամ է, 500 գրամ է, էլի կոնցենտրացված է բնականաբար, այստեղ հեռվում տեսնում եք ամանի հեղուկ, շատ եմ սիրում իրան ու նկատեցի, որ կա 0 պլյուս է ու վերցրեցի 370, չգիտեմ, հիմա կլինի պայծնում չի լինի, բայց ես հաջողացրեցի մի հատ։ Այստեղ ունենք առողջության ապրանքներից օմեգա 3, օմեգայի մասին ընդամենը մեկ թե երկու վիդեո առաջ եմ խոսել, գիտեք ինչքան կարևոր, ինքը գլիցինով է, սպիտակ թուղթը չի թողնում, որպեսզի ինքը երևա։ Տուփի մեջ 90 կապսուլ է պարունակում, 3 պլյուս երեխաների համար է նախատեսված։ Ուշացած մի քիչ վերցրել եմ վիտամին C ցինկով, քանի որ գիտեք մի փոքր հիվանդացանք, բայց փառք Աստծո շատ արագ վերականգնվեցինք, բայց որոշեցի, որ պետք է ամեն դեպքում C-ն ցինկով խմել, քանի որ ինքը շատ լավ իմունոմոդուլատոր է եւ թույլ չի տա, որպեսզի մենք հետո դե սեզոնը արդեն սկսվել է 15789 թույլ չի տա, որպեսզի փուֆիկ բաներ կպնենք ու եթե կպնենք էլ հանկարծ, Աստված մի արասցե, դե ամեն դեպքում օրգանիզմը չես կարող ասել, շատ արագ կհաղթահարենք, ինչպես եղավ նախորդ անգամ։ Կոդը ձեզ ասեցի, քանի հատ է մեջը, 60 հատ է մեջը։ Եվ այստեղ դե 3 ինչքան անհարմար տեղեր են կպցնում, ես ով ես կպցնող, ախ, որ իմանամ ով է կպցնում, կգնամ հատուկ կռիվ կանեմ հետը։ Արտիկուլը հիմա գտնեմ ձեզ ասեմ 15809, դե 3-ը կա երկուսով, գիտեք, էլի վերցրել է իր մասին ձեզ պատմել եմ, ասեմ, որ կոնկրետ այս շարքի կա դե 3-ը յուրահատուկ է նրանով, որ կա երկուսը իրեն օգնում է, որպեսզի դե 3-ը առաջին հերթին ուղղվի դեպի ոսկորներ, նոր հետո մնացած օրգաններ։ Սա իմիջիայլոց նկատի ունեցեք։ Ինձ զանգ է գալիս, մի հատ խոսեմ ու հետ գամ։ Եվ շարունակենք ու ավարտենք վիդեոն։ Ունենք նոր շարքը ռետինոլ 24/7։ Բավականին լավ արձագանքներ եմ լսել ու ինքս էլ ծանոթանալով շատ հաճելի հոտ ունի, դեռ չեմ օգտագործել։ Անկեղծ ասած, ուզում եի ամբողջ շարքը վերցնել, չգիտես ինչի, հիշում եի, որ տոները պատվիրել եմ, բայց պարզվեց, երբ որ պատվիրես եկավ տոները չեմ պատվիրել, ուղղակի մտածել էի, որ պատվիրել էի, իսկ ցերեկային ու գիշերային կրեմները չվերցրեցի, քանի որ ունեմ դեռ այլ շարք, իսկ իմ բնավորությունը գիտեմ, եթե նորը վերցնեմ, հինը էլ չեմ օգտագործի, դրա համար պիտի ձգեմ։ Սա վերջացնեմ, նոր վերցնեմ, փորձարկեմ, 1258, ռետինոլը ինքը, գիտեք, վիտամին Ան է, մաշկի համար ինչքան լավ է, բայց ինքը թույլատրելի քանակով է, այնպես որ կարող եք իրան տան մեջ օգտագործել։ Կան իհարկե որոշակի նրբություններ, որոնք պետք է իմանալ ու պահպանել։ Իմ աղջիկների համար ես չաթում գրել եմ, մենք տեղեկացված ենք արդեն։ Մի խոսքով, ես գելը կօգտագործեմ, տոները եւի կվերցնեմ, իսկ գիշերային ցերեկային կրեմները մի քիչ ավելի ուշ։ Այստեղ ինչ մնաց։ Այստեղ մեր նորույթներից մնաց ամենավերջում։ Մնաց այս հիալուրոնաթթվով Hydra Foundation-ը, այսինքն տոնային կրեմը։ Ես վերցրեցի ամեն դեպքում մուգը։ Օ, տեսեք ինչի լավ զմրսված է, բայց կբացենք։ Բացը չվերցեցի, քանի որ այս անգամ մեկ այլ շարքից բացը վերցրել էի ու զգացի, որ ինձ այդքան էլ լավ չի, դրա համար մտածեցի ավելի լավ է բավականին, ասում եմ, որ բարձր է ծածկողականությունը ի համեմատություն մյուսների, այսպես կսեմ, չգիտեմ ինչ կերևա, բայց այստեղ ես առանց կամերայի որ նայում եմ, զգում եմ ինքը բավականին, ասեք, ինչքան հեշտ տարածվեց, դա շատ կարևոր է ինձ համար, հոտն էլ շատ հաճելի է, էլ է կարևոր փաստ ինձ համար։ Այստեղ ունենք նաև իրա շատ քիչը, որը շատ մանրակրկտորեն է, ահա, բայց կբացենք։ Ինձ 69-16 մի տոնով է գալիս։ Շատ բան չեմ հասկանում շատ քիչներից, բայց որոշեցի վերցնել, փորձել, ահա, այսպիսի տեսք ունի, դեղցի գույն, կարծեմ այդպես էր նշված։ Չգիտեմ ինչ է անում, երևի որպես շտկիչ շտկում է այն, ինչը ունի շտկման կարիք, ենթադրում եմ։ Մի խոսքով, առանձին վիդեոյով կգցենք, կփորձենք հասկանալ։ Այսքան երեխեք ջան, կարծես թե ոչինչ չմոռացա, ոչ մեկի չմոռացա, հետո առանձին կփորձարկենք միասին։ Լավ եղեք, ձեզ էլ մաղթում եմ հաճելի գնումներ եւ չմոռանաք, որ այս կատալոգում պետք է անպայման օգտագործեք կտրոնները, որոնք նախորդ կատալոգի գնումների հետ ստացել եք։ Անպայման ակտիվացրեք, օգտվեք զեղչերից եւ բացի այդ պատրաստվեք խաղարկության, քանի որ բացի զեղչերից կտրոնները նաեւ մասնակցելու են խաղարկության, որտեղ խաղարկվելու է 6 միլիոն 600 հազար, 60 հազար, 6 հազար, մի խոսքով մաղթում եմ բոլոր մասնակիցներին հաջողություն եւ հուսամ, որ գոնե մի քանի 600 հազար կգա մեր թիմ։ Այսքան երեխեք ջան, լավ եղեք։ Նրանց համար, ովքեր որ ուզում են պատվիրել, ուզում են գրանցվել, հիշած օգտակար հղումները վիդեոյի ներքևում են, կարող եք ինքնուրույնաբար գրանցվել, այնտեղ առկա են նաև իմ կոնտակտները, եթե ունեք ինչ-որ հարցեր, մինչև գրանցվել ուզում եք պարզաբանել կամ ուղղակի ուզում եք պատվերներ անել, կարող եք կապվել ինձ հետ։ Այսքանը, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր։ Իսկ իմ բոլոր խորհրդատուներին եւ բոլոր խորհրդատուներին կարևոր չի իմն եք թե իմը չեք, այսինքն իմ թիմից եք թե իմ թիմից չեք, մաղթում եմ բարի ու հաճելի գնումներ մեր սիրելի ընկերության հետ։ Լավ եղեք։